Բարի օր, հարգելի հեռուստադիտողներ, մենք այս պայն ուղիղ տեսակապով զրուցելու ենք Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար իրավապաշտպան Արթուր Սաքունցի հետ եւ մեր զրույցի թեման լինելու է վարչապետ Նիկոլ Փաշինյանի արած մի շարք հայտարարություններ։ Ողջույն, պարոն Սաքունց։ Ողջույններս։ Պարոն Սաքունց, սկսենք մեծ հիասթափությունների մասին վարչապետի հայտարարությանը, մասնավորապես նա մի քանի խմբեր առանձնացրեց, որոնք իր կարծիքով այսպես հիասթափություն են ապրել հեղափոխությունից հետո։ Առաջին խումբը այսպես արևմտամետներ եւ ռուսամետներ, եթե կարճ բնորոշենք, երկու խումբն էլ վարչապետի գնահատմամբ հիասթափություն են ապրել, որ իշխանությունում իրենց ներկայացուցիչները չկան, իշխանությունը չի կիսվում այդ մարդկանց հետ եւ այլն։ Պետք է խնդրեմ ձեր մեկնաբանությունը նախ այս մասով, այս բաժանումները եւ ինչպես կբացեք փակագծերը։ Գիտեք, ճիշտ ասած, վարչապետի կողմից արդեն 2 օր շարունակ այդ թեմային անդրադառնալը արդեն իսկ շատ հետաքրքիր է, որովհետև երևի թե նախորդ օրը հիասթափվածների թեման երևի թե գտել էր, որ պատշաճ չի կամ խիստ ուրեմն սահմանափակ է ներկայացված եւ փորձեց լրացնել նոր խմբերով հիասթափվածների եւ այստեղ մի կարևոր մի հարցի եմ ուզում անդրադառնալ ընդհանրապես մեթոդոլոգիական տեսակետից, մեթոդաբանության տեսակետից, հա, որովհետեւ մինչ արևմտամետ եւ ռուսամետներին անդրադառնալը չպետք է դա կոնտեքստից կտրել, որովհետեւ նա անդրադառնում էր եւ որակում էր հիասթափվածներ մարդկանց, որոնք մերժվել են հեղափոխությունից, հեղափոխությամբ են մերժվել, հեռացվել են իշխանությունից, այսինքն շատ տարօրինակ է, որ հեղափոխության արդյունքում իշխանությունից հեռացվածները պետք է որակվեն հիասթափված, նրանք ոչ թե հիասթափված են, որտեղ զարմանալի կլիներ նախ, եթե այդ տերմինաբանությունը ընդունենք, ապա ինչու չպետք է հիասթափված լինեն, ինչը պետք է ողջունեին, որ իրենց իշխանության շարունակականության այդ հնարավորությունից զրկվել են։ Նրանք ոչ թե հիասթափված են, նրանք խիստ զայրացած են, այսպես ասեմ, խիստ մտահոգված են, մտահոգված են ոչ միայն նրանից, որ զրկվել են իշխանությունից, այլ մտահոգված են նրանից, որ իշխանության ժամանակ, պետությունը զավթած ժամանակահատվածում հնարավորություն են ունեցել անպատիժ կառավարելու, անպատիժ յուրացնելու, անպատիժ թալանելու, համակարգային կոռուպցիայի միջոցով ուղղակի անձնական, ընտանեկան, հա, ինչպես հայտնի իրենց կարկառուն ներկայացուցիչներից մեկը Արմեն Գևորգյանը արտահայտվեց, բնականորեն ձևավորելու տնական կամ այսպես ընտանեկան կլաններ, իրենց խոսքերն ես ասում, այնպես որ դրանց այդ խումբը ոչ թե հիասթափվածներն են եւ աբսուրդ է դրանց հիասթափվածների խմբում ընդհանրապես ընդգրկելը, որովհետեւ այդ դեպքում պարոն Փաշինյանը պետք է բացատրի, թե իսկ ինչու պետք է նրանք որևէ ակնկալիք ունենային հեղափոխական իշխանությունից, այսինքն ընդհանրապես մեթոդական տեսակետից անտրամաբանական է։ Հիմա այս հարցերի եկեք շարունակեմ, որովհետև տեսեք, մի դեպքում հիասթափվածների բնորոշման հիմքում իշխանության գործոնն է, որը կորցրածների մասին է խոսքը, մի դեպքում հիասթափվածների բնութագրման հիմքում ունեցվածքի ձեռք բերելու կամ ունեցվածքը պահպանելու խնդիրն է, եւ դա բոլորին այլ ուրեմն հիմք ունի, այլ բնութագրող, հա, հիմնավորում ունի, եւ բոլորին մեկ այլ բան է արևմտամետներ եւ ռուսամետներ այդ հասկացողությունը, այսինքն կա գաղափարական հատկանիշներով խմբեր եւ կա նյութական բարիքների կամ նյութական ունեցվածքի հիմքով խմբեր, որոնք մեկ ընդհանուր այսպես կոչված
դասակարգման կամ դիտարկման տեսակետից անհամատեղելի են եւ չի կարելի մի խմբի ընդհանրապես դիտարկել որպես նույն մեթոդաբանությունը։ Ինչ վերաբերում է հիմա որտեսա պետք է անդրադառնալ ցույց տալու համար ընդհանրապես անհիմն այն մեթոդաբանությունը, որ կիրառում է վարչապետը, նաև այն անհիմն մոտեցումը, որ կարող են ընդհանրապես պետությունը զավթացների եւ իշխանությունից հեռացվածների խումբը դիտարկել հիասթափվածներ, որովհետեւ նրանք ընդհանրապես որևէ ակնկալիք արդեն չէին կարող ունենալ Թավշյա հեղափոխության փաստով, հա, եւ նրանց դիտարկել որպես հիասթափվածներ անհիմն է։ Ինչ վերաբերում է արևմտամետներ եւ ռուսամետներ, ես պետք է ասեմ, որ նույնիսկ այս դասակարգումը նույնպես որևէ բովանդակային հիմք չունի, որովհետեւ ճիշտ է, բազմիցս օգտագործվում է հայաստանյան ուրեմն իրավիճակում ռուսամետ, արևմտամետ, բայց ուշադրություն դարձրեք, ռուսամետը դա ըստ էթնիկ պատկանելիության, հա, հանձինս կամ Ռուսաստանի որպես մի պետության ուրեմն հասկացության հիման վրա է, իսկ արևմտամետը ում Ֆրանսիան, Գերմանիան, Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան, Իտալիան, Իսպանիան, ում նկատի ունեն, հա, եթե նույն տրամաբանության տեսակետից, ուրեմն ռուսամետ եւ արևմտամետը անհամատեղելի են։ Եվ այսպես առումով չի ուզենա, որ վարչապետը շարունակեր այդ արդեն բազմիցս ճակերտավոր ավանդույթի ուժ ստացած եւ բովանդակազուրկ տերմիններով, հա, փորձել մեկնաբանել։ Ըստ էության էթնիկ կամ պետական հիմքի վրա այդ ռուսամետ հասկացողությունը անբովանդակ է, որովհետև գիտեք, եւ դա համեմատել ուրեմն արևմտամետ այդ նույնպես առանց բովանդակության խմբավորման հետ։ Ինչու՞ է խնդիրը, եթե պարոն վարչապետը գտնում է, որ ռուսամետ, ապա պետք է դիտարկի կամ ցույց տա այն բնութագրող հատկանիշը, որով ինքը բնութագրում է ռուսամետ լինելը, հա։ Եթե ներկայացնում է արևմտամետ, դա պետք է նույնպես բնութագրի այդ հատկանիշը, ինչ նկատի ունի, որովհետև եթե դիտարկենք, ենթադրենք, եթե դիտարկում է, որ Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերություն, ապա մենք բազմիցս կոնկրետ ես նաև իմ գործընկերները խոսել ենք ոչ թե ընդհանրապես ռուսական պետության, այլ ռեժիմի մասին, Պուտինյան ռեժիմի։ Այսինքն ռուսամետը դա արժեքային տեսակետից է դիտարկում, դիկտատորական, ավտորիտար, հակաքաղաքակրթական ռեժիմ ունեցող պետությունը, եթե դիտարկվում է կամ այդ ռեժիմի արժեքային համակարգը ընդունելի է լինում, ընդունելի է ինչ-որ մարդկանց խմբի համար, գուցե եւ այդ տեսակետից վարչապետը բացատրել, որտեղ այդ առումով արևմտամետը ունի արժեքային հիմք։ Արևմտամետը դա այն տարածաշրջանն է, որտեղ մարդու իրավունքների, ժողովրդավարության ինստիտուտները կայացել են, իր բոլոր թերություններով գործում են։ Եվ հայտնի ուրեմն արևմտամետներից մեկի Ուինստոն Չերչիլի այն արտահայտությունը, որ ժողովրդավարությունն էլ այդպես հրաշալի համակարգ չէ, բայց մարդկությունը նրանից այդ ժողովրդավարությունից առավել լավ ոչինչ դեռևս չի հորինել, ապա այդ արժեքային տեսակետից իհարկե պետք է դիտարկել ժողովրդավարական մարդու իրավունքների պաշտպանությունը կամ մարդու իրավունքների արժեքները գնահատողների եւ ավտորիտար, որի կրող ցավոք սրտի դեռևս շարունակում է մնալ Ռուսաստանը եւ այս առումով ռուսամետների արժեքային հիմքում պետք է դիտարկել հակաժողովրդավարական, հակաիրավական, բռնապետական, համակարգային կոռուպցիոն արժեքների վրա ուրեմն ուժերին, այսինքն պետք է գնահատումները ուղղակի տալ, բայց այս առումով նորից հարց է առաջ գալիս, շատ տարօրինակ, ինչպես կարող էին Թավշյա հեղափոխությունից չհիասթափվել հակաժողովրդավարական ուժերը, որտեղ բազմիցս հենց նույն վարչապետը հայտարարել է, որ Թավշյա հեղափոխությունը դա ժողովրդական հեղափոխություն է եւ Հայաստանում Թավշյա հեղափոխությամբ սկզբնավորվում է ժողովրդավարական ինստիտուտների ձևավորումը եւ այդ առումով շատ զարմանալի կլիներ, որ այսպես կոչված ռուսամետները, որոնք իրենք արժեքային հիմքով ավտորիտար, բռնապետական մարդու իրավունքները չհարգող
համակարգի կրողներն են, ոչ թե հիասթափված լինեն, այլ ընդհանրապես մերժված պետք է լինեն արդեն իսկ Թավշյա հեղափոխությամբ Հայաստանում եւ նրանց հղում կատարելը, որ նրանք հիասթափված են, սա առնվազն տարօրինակ է, որովհետեւ նույնպես տարօրինակ է, ինչպես ասենք թե հիասթափված համարել ՀՀԿ-ի կամ Սերժ Սարգսյանի կամ Ռոբերտ Քոչարյանի աչակիցներին, որոնք ոչ թե հիասթափված են, այլ ուղղակի մերժված են եւ պետք է մերժված լինեն։ Հասկանալի է, որ այստեղ ռուսամետ եւ ՀՀԿ-ական կամ պետությունը բռնազավթվածների հիասթափության մասին խոսելը ավելորդ է։ Հիմա վերադառնանք արևմտամետ կամ ժողովրդավարական մարդու իրավունքների արժեքների, արժեքները որպես հիմք ընդունող ուժերին, որի թվում նաև ինձ եմ համարում։ Կներեք, դա ոչ թե արևմտամետ են, դա նախ համամարտկային են։ Մարդու իրավունքները եւ ժողովրդավարությունը դա մարդկային քաղաքակրթության նվաճումն է, որը լավագույնս իրացվել է արևմուտքում, դա փաստ է, տեսության հայտնի փաստ է։ Մանադուք հիասթափված եք, պարոն Սաքունցը, այստեղ վարչապետը ասում է, որ եւ արևմտամետները եւ ռուսամետները հիասթափված են, քանի որ իրենց ներկայացուցիչները, այսինքն իշխանությունում տեղ չեն գտել կամ իշխանություն չի կիսել այդ ամբողջ ռեսուրսները, միգուցե կառավարման ռեսուրսները նույն արևմտամետների եւ ռուսամետների հետ։ Ես ներկայացրեցի ռուսամետների եւ արևմտամետների իմ պատկերացումները եւ ես չգիտեմ թե վարչապետը արդյոք ունի նույն պատկերացումները արևմտամետներ եւ ռուսամետներ ասելու։ Դրա համար ինձ համար շատ դժվար է ուրեմն որևիցե գնահատական տալ, թե ինքը ում նկատի ունի արևմտամետ եւ ռուսամետ ասելով, այսինքն իր արևմտամետը եւ իմ արևմտամետ ներկայացնել ուրեմն պատկերացումները նույնն են, որպես ես կարողանամ գաղափար գնահատական տալ։ Նմանապես իր ասած ռուսամետներն ու իմ ներկայացած ռուսամետների այդ բնութագրումները արդյոք նույնն է, որ այսպես ես կարողանամ գնահատական տալ։ Բայց պետք է ենթադրենք, նորից եմ կրկնում, ենթադրենք, որ նույնն ենք, այսինքն նույն պատկերացումները ունենք կամ նույն բնութագրը, այդ դեպքում կներեք վարչապետը ակնհայտորեն իրեն հակասում է, որովհետեւ եթե ինքը հանդես է գալիս որպես Հայաստանում ժողովրդավարության վերականգնման ջատագովը, ապա հենց ինքը արդեն ակնհայտ հակասության մեջ է գտնվում ռուսամետների հետ եւ ակնհայտ համախոհության մեջ է գտնում արևմտամետների հետ։ Եվ այդ դեպքում ես պետք է ասեմ, որ ես հիասթափված չեմ։ Պետք է ուրեմն հիասթափված լինեն ռուսամետները, որոնք ավտորիտար ուրեմն արժեքների կրողներն են։ Բայց մյուս կողմից ես ասեմ, մենք չենք կարող մեզ թույլ տալ հիասթափված լինել ի հեճուկս շատերի, որովհետև Թավշյա հեղափոխությունը նույնականացնել իշխանության հետ, այդ թվում Նիկոլ Փաշինյանի իշխանության հետ, դա կլինի ուղղակի անգրագիտություն, որովհետև Թավշյա հեղափոխությունը դա մերժել է, պատմության արխիվ է ուղարկել այլևս ավտորիտար, հակաժողովրդավարական, մարդու իրավունքները չհարգող, համակարգային կոռուպցիան դավանող ուժերին։ Եվ այս առումով իհարկե մենք ոչ թե հիասթափված ենք, մենք քննադատաբար ենք մոտենում իշխանության ոչ հետևողականությունը կամ ուշացնելը ժողովրդավարական իրավական պետության վերականգնման տեսակետից։ Եվ այսպես առումով պետք է հիասթափեցնեն պարոն վարչապետին, ասելով, որ իշխանության մեջ ակնհայտորեն կան արևմտամետ ուժեր, թե ազգային ժողովում, եւ թե գործադիր իշխանության մեջ, որոնք բազմիցս հայտնել են ժողովրդավարության եւ մարդու իրավունքներին իրենց հավատարմության, իրենց արժեքների, որպես արժեքներ, դավանելու մասին։ Սա մեկ։ Երկրորդը, գիտեք, մենք բազմիցս ոչ թե հիասթափվում ենք, այլ անընդհատ ներկայացնում ենք առաջարկություններ Թավշյա հեղափոխությամբ հանրային եւ քաղաքական օրակարգ վերադարձած հիմնական խնդիրները, մասնավորապես իշխանությունների տարանջատման եւ փոխզսման սկզբունքի ապահովման համար նոր սահմանադրության ընդունման անհրաժեշտության մասին։ Հասկանալի է, պարոն Սաքունցը, ձեր տեսակետը այս մասով կադրային քաղաքականության, եթե վերադառնանք այսպես հիասթափությունների թեմային, այնտեղ վարչապետը նաև խոսում է զանգվածային լրատվամիջոցների կողմից հիասթափությանը, նշում, որ նրանցից մեծ մասը այսպես նախկին իշխանություններից գումարներ է վերցրել, հիմա այդ գումարները փաստորեն
քչանում են կամ ապագայում չեն լինելու եւ այսպես ասած կատաղած են իշխանության վրա։ Մյուսը հայ առաքելական եկեղեցու հետ կապված նշեց, որ փաստորեն իշխանությունը արժեքների այսպես քարոզ է անում եւ այդ ֆոնին եկեղեցին մի տեսակ դիսկոմֆորտի մեջ է հայտնվել եւ այդ արժեքային պակասը հասարակության մեջ առավել զգացվում է եւ մյուս խումբը, որ մեզ հեռուստադիտողին կհետաքրքրի, դա օլիգարխներն են, վարչապետը ասաց, որ կամ նախկին օլիգարխները, նրանք իրենց այսպես ծառայություններն են պարբերաբար փորձում առաջարկել, բայց իշխանությունը չի օգտվում եւ նրանք էլ փաստորեն արտոնություններ չեն ստանում եւ հիասթափվածների մեկ այլ խումբ են։ Ինչ կարող եք ասել այս երեք խմբերի վերաբերյալ։ Ուրեմն նախ ասեմ, որ առաջինը այդ բոլոր հարցերում վերստին հասկանալի չէ վարչապետի մոտեցման չափանիշները, որովհետև եթե խոսքը վերաբերվում է հայ առաքելական եկեղեցուն, ապա ես պետք է ակնկալեմ որպես քաղաքացի, որ վարչապետը հստակ մոտեցում պետք է ներկայացներ, որ Հայաստանի Հանրապետությունը որպես աշխարհիկ պետություն ճանաչում է եկեղեցու եւ պետության տարանջատվածության սկզբունքը։ Այսինքն ոչ իշխանությունը պետք է միջամտի կրոնական կազմակերպությունների գործունեության մեջ եւ ոչ էլ պետք է կրոնական կազմակերպությունները կամ նույն հայ առաքելական եկեղեցին փորձեն միջամտել պետության գործերին։ Սա կլիներ այն հիմնական սկզբունքը, որի հիման վրա, եթե կառուցեր վարչապետը իր մոտեցումը, հասկանալի կլիներ։ Եվ այդ պարագայում հստակ է, որ օրենքի առջև բոլորի հավասար պատասխանատվության սկզբունքի դրույթը, որի մասին նույնպես վարչապետը բազմիցս խոսել է, թելադրում է, որ հայ առաքելական եկեղեցին պետք է լինի հարկատու, հայ առաքելական եկեղեցին չպետք է ուրեմն քաղաքականության մեջ մասնակից լինի եւ ընդհանրապես պետական կառավարման գործերին մասնակից լինի, որը ցավոք սրտի դեռևս շարունակվում է։ Եվ այնպես որ եթե դու սկզբունքը չես ամրապնդում եւ սկզբունքի հիման վրա չես քո մոտեցումները շարադրում եւ նաեւ դիրքորոշումները արտահայտում, ապա կներեք այդ նույն վիճակն է, ինչ որ նախորդ ժամանակահատվածներում, երբ որ հատկապես պետության զարթած ժամանակահատվածում, երբ որ առաքելական եկեղեցին կամ կրոնական կազմակերպությունները այս կամ այն կերպ ներգրաված էին լինում քաղաքական իշխանության ուրեմն գործունեության մեջ եւ կամ ծառայում են քաղաքական իշխանությանը կամ պետական կառավարման գործառույթներին վերագրում կամ շատերը որակում էին հայ առաքելական եկեղեցին որպես պետական ինստիտուտ, որը աբսուրդ է։ Ժողովրդավարական պետության մեջ որևէ եկեղեցի չի կարող պետական ինստիտուտ համարվել։ Սա պետք է ակնհայտ լինի։ Ինչ վերաբերվում է օլիգարխներին, բայց կներեք, ինձ համար հասկանալի չէ, եթե նույն օլիգարխը Գագիկ Ծառուկյանը գնահատում է որպես մեծահարուստ, կամ եթե նույն նախկին օլիգարխը Սամվել Ալեքսանյանը վճարումներ է կատարում Իմ քայլը հիմնադրամին, ապա ես դա ինչպես գնահատեմ, ծառայության մատուցման փաստ, թե ծառայության մատուցման մերժում, կամ եթե այդ օլիգարխներ ասած դարձել են մեծահարուստներ, ապա ինչպես հասկանամ, որ այդ նույն օլիգարխները 2000 թվականի մարտի 1-ին իրենց թիկնազորներով, երբ որ ներգրաված են եղել հետապնդումներում, խաղաղ ցուցարարների նկատմամբ բռնություններ գործադրումներում, եւ որի մասին հստակ կա փաստաթուղթը, թե զինվորական համազգեստ ում է բաժանվել, ապա դրանց հետ կապված որևէ մոտեցում հիմա մենք տեսնում ենք, որ մենք ասենք ծառայությունից օգտվելու կամ չօգտվելու մասին, չնայած ավելի շատ մենք ունենք փաստեր ծառայությունը ընդունելի համարելու մասին, որ դա չի նշանակում, որ անպայման պետք է, ինչպես պարոն վարչապետն է նշում, արձերը փոխտային, կներեք հիմնադրամներին գումար վճարելը դա ծառայությունը ընդունելու մասին է խոսքը։ Ինչ վերաբերում է զանգվածային լրատվական միջոցներին, ապա այստեղ պետք է հստակ ասել, որ զանգվածային լրատվական միջոցների
ֆինանսավորման հիմնական աղբյուրը դա բիզնեսն է, տնտեսավորող սուբյեկտները։ Եվ այդ նույն օլիգարխները, որոնք դարձել են մեծահարուստներ, նրանք են շարունակում ֆինանսավորել լրատվական միջոցները։ Ինչու հայտնի չէ, թե ընդհանրեն կենտրոն հեռուստաընկերությունը ում կողմից է ֆինանսավորվում։ Ում որ անընդհատ գովազդում է, նրա կողմից է ֆինանսավորվում է։ Շատ պարզ է։ Եվ այստեղ պետք է ասել, որ նախորդ ժամանակահատվածում զանգվածային լրատվական միջոցների, որոնց եկամուտի հիմնական կամ ֆինանսավորման հիմնական աղբյուրը գովազդն է, գովազդային շուկան մոնոպոլիա էր։ Մենաշնորհային ուրեմն կառույցի ձեռքում էր գտնում, սա բոլորին է հայտնի։ Հիմա այդ մենաշնորհային շուկան վերացել է արդյոք հարց, կամ այս հատկապես արտակարգ դրության պայմաններում, երբ որ տնտեսության ակնհայտ կանգնեցում կա, բայց զանգվածային լրատվական միջոցները գործում են։ Պարզ չի, որ ընդհանրենք այդ ֆինանսավորման աղբյուրները պետք է ցամաքեին, չէ՞։ Բայց կարծես թե որոշակի դժգոհություն զանգվածային լրատվական միջոցների դաշտից չկա ֆինանսական միջոցների պակասից։ Սանով ես ուզում եմ ասել, որ այո, զանգվածային լրատվական միջոցների ֆինանսավորման տեսակից կա սֆերային լուրջ ուրեմն աղբյուրներ։ Սա ակնհայտ է։ Եվ եթե սրա մասին խոսեր պարոն վարչապետը, որ պետք է լինի թափանցիկություն զանգվածային լրատվական միջոցների, նաև քաղաքական կուսակցությունների, նաև հասարակական կազմակերպությունների, հա, առումով իհարկե մենք կընդունեինք, բայց դա գնահատել որպես ուրեմն հետևանքները եւ ոչ թե բուն երևույթը իմ կարծիքով ուրեմն ընդունելի չէ եւ այդ տեսակետից դրա համար առիթ է տալիս բազմաթիվ շահարկումների, ոչ համարժեք գնահատումների կամ գնահատականների կամ ոչ համարժեք կամ խորքային այդ վերլուծությունները չներկայացնելով, որտեղ հիմա արդեն պահանջում են փաստեր ներկայացնել, թե ովքեր են ածախված լրատվական միջոցները։ Ներողություն, ես կներեք, իհարկե տվյալ դեպքում այդ հարցերը բարձրացնողներին ես կարող եմ հարց բարձրացնել, իսկ դուք պաշտոնապես գրանցված եք որպես աշխատողներ, կամ ձեր բոլոր լրագրողները պաշտոնապես գրանցված են որպես աշխատողներ, կամ արդյոք ձեր լրատվական միջոցի ֆինանսավորման աղբյուրները թափանցիկ են, հայտնի են։ Այսինքն մի կողմից վարչապետի ոչ համարժեք մոտեցումը վերլուծությունը փաստ է, մյուս կողմից այդ ոչ համարժեք վերլուծության հիման վրա առիթավորվել եւ սեփական այսպես կոչված խնդիրները ցածկադպոց անել, դա էլ համարժեք չէ, բայց դրա հիմնական պատասխանատուն նման իրավիճակի հենց նաեւ վարչապետն է, որ ոչ թե պետք է ուրեմն երևույթների երևութականության մասին խոսել, այլ դրանց պատճառների մասին։ Եվ այստեղից նորից հարց, բայց ումից է դժգոհում պարոն վարչապետ։ Եվ որ նախկին օլիգարխներին դուք համարում եք մեծահարուստներ, նրանք շարունակում են բնականաբար իրենց այդ ֆինանսական միջոցները, որոնք ձեռք են բերել նախկին պետությունը զարթած իշխանությունների կողմից, շարունակում են վայելել, այդ բառը պարոն վարչապետն է օգտագործում։ Իդեպ ասեմ, պաշտոնները չեն վայելում։ Պաշտոններում ծառայում են, պաշտոններում պաշտոնական ուրեմն օրենքով սահմանված լիազորություններն են ուրեմն կիրառում կամ ապահովում։ Պաշտոն վայելելու հասկացողություն անընդունելի է, բայց որ օլիգարխները կամ այսպես կոչված մեծահարուստները շարունակում են այդ իրանց ֆինանսական միջոցներով սնուցել առանձին լրատվական միջոցներ, դա ակնհայտ է, որտեղ ոչ մի լրատվական միջոց դեռևս մինչև հիմա նույնպես եմ կրկնում, հստակ քաջություն չի ունեցել, ասելու թե որոնք են իր ֆինանսավորման աղբյուրները, թող ներկայացնեն, հասկանալի է։ Կազմակերպությունը այլ հասարակական կազմակերպությունների հետ մի հայտարարություն է տարածել, մասնավորապես, այսպես դուք քննադատում եք, որ վեթինգի գործընթացը այնպիսի տեսքով, ինչպես վարչապետն էր օրինակ ներկայացնում 2019-ի մայիսի 20-ի իր այդ հայտնի ելույթում, այնպիսի տեսքով, ինչպես պատկերացվում է, տեղի չի ունենում եւ փաստորեն նշում եք, որ որոշակի հիասթափություն կա նաեւ ժողովրդավարացման ջատագովների կողմնակիցների շրջանում հարության այդ հատվածի պետք է խնդրեմ այս մասով ձեր տեսակետը բացեք, ինչն է առավել այսպես մտահոգիչ այս հանգամանքի վերաբերյալ, հա։ Խնդիրը մենք շատ հստակ ներկայացրել ենք, ձևակերպել ենք, որ նույն իշխանությունը, որը բազմիցս խոսում էր համընդհանուր եւ համապարփակ վեթինգի իրականացման
անհրաժեշտության մասին ոչ միայն դատական համակարգում, այլ ընդհանրապես դատաիրավական մարմիններում, ես նկատի ունեմ ազգային անվտանգության ծառայություն, ոստիկանություն, դատախազություն, քննչական մարմիններ, նաև ընդհանրապես պետական կառավարման համակարգում այդ համակարգային, համապարփակ այդ վեթինգը մենք չենք տեսնում այն նախաձեռնության մեջ եւ այն օրենսդրական փոփոխությունների մեջ, որը ընդունվեց արտակարգ դրության ուրեմն պայմաններում։ Եվ ես ասեմ, որ մենք այս հարցը բարձրացնում ենք հիշեցնելու համար, որ հրապարակայնորեն վերցված պարտավորությունը համընդհանուր եւ համապարփակ եւ խորքային ուրեմն վեթինգի իրականացման վերաբերյալ չի ապահովված ընդունված ուրեմն գործիքներով։ Իդեպ ասեմ, որ նաև հենց իշխանության ներկայացուցիչներն են խոստովանում, որ դա չի ապահովված եւ ավելին գտնում են, որ իրականացման ընթացքում նոր կբացահայտվեն օրենսդրական այն բացերը կամ այն թերությունները, որոնք այդ վեթինգի իրականացման ընթացքում ի հայտ կգան եւ կփորձեն դրանք ուղղել, բայց մենք այդ դեպքում ունենք հարց, որ ի վերջո այդ վեթինգի վերաբերյալ նախագծերը կամ նախաձեռնությունը պետք է պատշաճ քննարկվեր, հանրային քննարկման դրվեր եւ քաղաքասարակության հետ քննարկվեր։ Եվ գիտեք, այստեղ մի կարևոր հանգամանք կա, որ ունեցվածքի տեսակետից պահպանելու, ավելացնելու, ունենալու այդ չափանիշների հիման վրա ուրեմն հիասթափվածներին եւ գաղափարական չափանիշների հիման վրա վարչապետի ենթադրյալ հիասթափվածների նույնականացումը կամ նույն դաշտի մեջ դիտարկելը մեթոդապես բոլորովին որևէ հիմնավորում չունի։ Ավելին, եթե նման կերպ է մոտենում պարոն վարչապետ, ապա այն մոտ հարց է առաջ գալիս։ Իսկ ովքեր են չհիասթափվածները, պարոն վարչապետ։ Okay, շատ լավ, խոսեցիք կամ ներկայացրեցիք հիասթափվածների խմբերի մասին ըստ ձեր չափանիշների։ Շատ հետաքրքիր կլիներ իմանալ, թե որոնք են չհիասթափվածները, ովքեր մնացին տակը, հա, այսպես ասենք, ովքեր մնացին չհիասթափված։ Եվ ես ակնկալում եմ, որ պարոն վարչապետը իր հաջորդ ուրեմն ելույթներում կամ լայվերում կամ հրապարակային խոսքում ինչպես իսկ ովքեր չհիասթափվածների շարքում մնացին ձեր կարծիքով։ Գիտեք, ինձ համար շատ դժվար է նման ուրեմն հարցին պատասխանել նորից կրկնում եմ, որովհետև ես ինչպես նշեցի իմ խոսքում մինչ այժմ, մեթոդաբանությունը հիասթափվածների, չհիասթափվածների կամ ընդհանրապես հիասթափվածների նույնիսկ դասակարգման ինձ համար հասկանալի չէ։ Ինձ համար հասկանալի չէ, թե ինչ մեթոդաբանությամբ է վարչապետը տարանջատում արևմտամետներին եւ ուրեմն ռուսամետների հասկացողությունը։ Ինձ համար հասկանալի չէ, թե ինչպես այդ ինչ մեթոդաբանությամբ է ինքը բնութագրում, որ իշխանությունից հեռացվածները չպետք է հիասթափված լինեն, որ 2 տարի հետո նոր սկսել են հիասթափվել։ Այդ առումով ես երևի թե շատ կդժվարանամ հիմա բնորոշել, թե ում կարող է նկատի ունենալ վարչապետը չհիասթափվածներ ասելով, երևի թե ինքը ներկայացնի, որպեսզի ես կարողանամ հասկանամ, թե ինքը ում նկատի ունի, բայց դրա համար ես դժվարանում եմ հիմա ասեմ չհիասթափված։ Բայց ընդհանրապես մի բան ասեմ, ակնհայտորեն ոչ հիմնավոր է հիասթափված կամ չհիասթափված ուրեմն դասակարգումը կամ այդ բնութագրումը կիրառելը, որովհետև իշխանությունից չեն հիասթափվում կամ չհիասթափվում։ Հիասթափվում եւ չհիասթափվելը դա ավելի շատ միջանձնային հարաբերությունների հետ կապված հարց է։ Իշխանությունների գործունեությունը կամ քննադատում են, կամ ընդունում են, կամ չեն ընդունում, կամ աջակցում են։ Այսինքն բան չի, սիրային հարաբերություններ չի։ Պարոն Սաքունց, վարչապետ Նիկոլ Փաշինյանը օրերս խոսեց նաև սպասվող կադրային փոփոխությունների մասին, նշելով, որ այն մարդիկ, այն պաշտոնյաները, որոնք պաշտոնավարում են այսպես Սերժ Սարգսյանի իշխանությունից սկսած եւ
նոր պաշտոն ստացել են նաև այսպես հեղափոխական իշխանության օրոք, եթե օգտագործել են իրենց շանսը, կմնա եւ կպաշտոնավարեն, իսկ նրանք, որոնք չեն օգտագործել, փաստորեն պետք է հեռացվեն իշխանությունից։ Ինչ է կարծում այս հայտարարությունը ինչ կարևոր է, արդյոք ուշացած չի զտուր անելու վապերի առը կամ մտադրությունը։ Ճիշտ ասած, մենք հեղափոխությունից անմիջապես հետո էլ դեռևս 2018 թվականի ամռանը աշնանը նաև ազգային ժողովի ընտրություններից հետո բազմիցս առաջարկել ենք, որպեսզի իրականացվի նախ առաջի հերթին պետական կառավարման մարմիններում խնդիրների գույքագրում եւ նաեւ կադրային, գնահատումներ արվի։ Երկրորդը, որպեսզի քաղաքացիական ծառայության մասին գործող օրենքի եւ հատկապես այն դրույթները, որոնք պահանջում են քաղաքացիական քաղցրայողի ուրեմն այդ հավաստագրի արկայությունը քաղցրայողի թափուր պաշտոնների համար, մրցույթների համար նույնպես ժամանակավորապես դադարեցվի, ինչու, որովհետև բավական լուրջ մարդկային ռեսուրսներ, որոնք եւ կարող են եւ պատրաստ էին եւ մոտիվացված էին, ունեին ձգտում ներգրավելու պետական ապարատում եւ իրենց ներդրումը ունենալու հեղափոխությունից հետո խնդիրների լուծման, այդպես էլ չլուծվեց։ Այսինքն ինչու համար, որովհետև դա հնարավորություն կտար որոշակի թարմացում անել, պարզ է, ուրեմն գույքագրում, կադրային ուրեմն բանկի գնահատում եւ հիշում եք, նույնիսկ կառավարությունն էր հայտարարել, որ դիմումներ են ընդունում մարդկանց ռեսուրսների, մարդկային ռեսուրսների, որոնք ցանկություն ունեն ներգրավելու։ Մինչև այժմ այդ խնդիրը չի լուծված եւ ինձ համար ճիշտ ասած հասկանալի չէ թե ի վերջո ինչ չափանիշներ եւ ինչ չափորոշիչներ ունի կառավարությունը պաշտոնին նշանակելու կամ պաշտոնից հեռացնելու առումով, որովհետև ըստ էության պետք է իրավական պետության տեսակետից կանխատեսելի լինի մոտեցումները, որպեսզի մարդիկ անկախ նայենք այս պահին պաշտոնավարում են կամ թե այն մարդիկ, որոնք ցանկանում են ուրեմն դիմել, ասենք թե պաշտոնին մրցույթով կամ որևէ նշանակման աշխատելու, ինչ սկզբունքներ պետք է իրենք կամ ինչ չափանիշներ պետք է իրենք բավարարեն։ Եվ այս առումով այդ անհստակությունը իմ համոզմամբ մեծացնում է անվստահությունը ընդհանրապես կադրային քաղաքականության առումով, որովհետև այն նշանակումները թեկուզ այ մեր մարզի մակարդակով կամ առանձին նախարարությունների մակարդակով հասկանալի չէ։ Ես վստահեցնում եմ, որ իրապես հասկանալի չէ, թե ինչու է այս մարդը նշանակում կամ ինչու է հեռացում։ Այդպես էլ մենք, եթե հիշում եք, չհասկացանք, թե ինչու նշանակվեցին ոստիկանապետ եւ ազգային անվտանգության ծառայության պետ Օսիպյանը եւ Վանեցյանը, այնուհետեւ ինչու հեռացվեցին եւ այնուհետեւ նաեւ թե ինչու նշանակվեցին նոր պաշտոն ուրեմն այդ ներկայից, պաշտոնավարողները։ Այսինքն ես ուզում եմ ասել, որ կադրային քաղաքականության բնագավառում կադրային քաղաքականության սկզբունքները, չափանիշները պետք է հստակեցվեն, որովհետև շատ քիչ է ասել, որ ասենք մարդիկ մնացել են Սերժ Սարգսյանի կամ Ռոբերտ Քոչարյանի կամ նախորդ ուրեմն համակարգի կառավարման շրջանակներում կամ նրանց արժեքների վրա։ Դա համար պետք է ստուգման օբյեկտիվ գործիքներ լինեն։ Եվ եթե չեն բավարարում, ապա նրանք վաղուց պետք է ուրեմն հեռացված լինեն։ Եվ ես չեմ հասկանում, թե ինչու հիմա, ամենից կարևորը, ինչով էր պայմանավորված, որ հենց հիմա խոսվեց այդ ամենի մասին, երբ որ դրա մասին մենք բազմիցս ենք բարձրաձայնել, բազմիցս է հնչեցվել, բազմիցս է հարցեր բարձրացվել կադրային քաղաքականության հետ կապված, բայց եւ գտնում եմ, որ դա այն մոտեցումը չէ, որը վարչապետը հիմա ներկայացնում է, որը կարող է վստահություն ունենալ, հասկանալի լինել։ Ես կուզենայի իհարկե նաև մենք անդրադառնայինք զանգվածային լրատվական միջոցների հետ կապված հարցերին, ինչքան էլ որ դա թվում է այդ հիասթափվածների եւ չի հիասթափվածների այդ կատեգորիայից, այդ սահմանումներից
Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Սաքունց այս հարցազրույցի համար։